Karotva. Karotva, jam mekna tsrikva. Es aetnova poghotsna. Es Abovyanna. Anina, Duranotse. Es mer ete ishmek katholike yekeretsina. Avelatsel en. Սուրբ Աննայա կոչվում է դերը։ Այսինքն նորակառույց եկեղեցի է։ Թեև անձրևը սկսեց խփել։ Abovyan poghotsum. Taşıvi arzum. Հիմա էլ ես նույն տեղերը ժամը 5:30-ից։ Աբովյան փողոցն է, անձրև է գալի, եկել է, շարունակում է։ Ես էլ եկեղեցին։ Ես էլ Մանթաշևը։ Ես էլ մեր Աբովյան փողոցը։
Ես էլ անի հյուրանոցն եմ։ Ես էլ Աբովյան փողոցում։ Да, три дня.